Դասաների տեխնիկական Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, պարոն վարչապետ։ Օրերս Երևանում տեղի ունեցավ Հայաստան-Վրաստան միջկառավարական հանձնաժողովի հերթական նիստը, որտեղ քննարկվեցին կարևոր հարցեր էներգետիկայի, տրանսպորտի, կրթության, գիտության, առևտրաշրջանառության, փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ բազմաթիվ հարցեր, տպավորիչ թվեր ներկայացվեցին նախորդ տարվա առևտրաշրջանառության ծավալը, որ մոտ 1 միլիարդ դոլարի է հասել, և մի շատ կարևոր համաձայնագիր ստորագրվեց, ըստ որի վիզայի պարզեցումը երկու երկրների միջև զգալի բարձր մակարդակի հասցվեց, ընդհուպ մինչև ներքին անձնագրերով սահմանը հատելու հնարավորությունը։ Հարցս հետևյալն է, դուք ինչպես եք գնահատում միջկառավարական հանձնաժողովի նիստի արդյունքները և ընդհանրապես Հայաստան-Վրաստան հարաբերությունների այսօրվա ընթացքը և տեսանելի ապագայում շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, հարցի համար։ Այո, գիտեք, հարաբերությունների հետ կապված ես կարծում եմ, որ ամենակարևոր արտահայտիչը նա է, որ Հայաստանի և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի համանախագահություն ստանձնել են երկու երկրների վարչապետերը։ Դա տեղի ունեցել աննախորդ տարի, և սա արդեն երկրորդ դեպքն էր, և մենք այդ ֆորմատով իրականացնում ենք աշխատանքները, և այո, դուք ճիշտ եք, 2022 թվականի առևտրաշրջանառության արդյունքները շատ տպավորիչ են։ Ես ձեզ ուղղակի ուզում եմ հիշեցնել, իհարկե այդտեղ մեր ու Վրաստանի վիճակագրական կոմիտեների տվյալների մեջ որոշակի տարբերություն կա, բայց էական չի, ես ուզում եմ հիշեցնել, երբ 2019 թվականին Վրաստանի վարչապետը այցելել էր Հայաստան, Մամուկը Բախտաձեն էր այն ժամանակ վարչապետը, մենք մեր հանդիպման հաջորդած բրիֆինգի ժամանակ պաշտոնական այցեր դա, հայտարարեցինք, որ խնդիր ենք դնում, որ առաջիկա մի քանի տարիների ընթացքում առևտրաշրջանառությունը հասնել 1 միլիարդ դոլարի, և հիմա արդեն մենք հաստատաբար շատ մոտեցել ենք կամ հատել ենք, բայց այս տարի նաև մի թվի մասին եմ ուզում ասել, նախորդ տարի Վրաստան ավելի շատ էլեկտրաէներգիա է արտահանվել Հայաստանից, քան նախորդ 10 տարիներին միասին վերցրած, բայց հիմա մենք ավելի շատ կենտրոնացած ենք 2023 թվականի ցուցանիշների աճի վրա, որտեղ գիտեք, որ բարձր աճերը իրենք մի պրոբլեմ ունեն, իրենց պետք է շարունակել, որովհետև եթե չշարունակենք, կունենանք հետընթաց։ Իհարկե, քաղաքական արդեն ասվածը վկայում է, որ քաղաքական, տնտեսական, մարդկային շատ ջերմ հարաբերություններ են հաստատված, և պետք է այնպես անել, որ այդ հարաբերությունները ինստիտուցիոնալ դառնան ռազմավարական առումով, և այն ինչ որ դուք հիշատակեցիք, այո, որ մեր քաղաքացիները կարող են սահմանը հատել նույնականացման քարտերով, դա և տնտեսական գործոն է, և քաղաքական գործոն է, և մշակութային գործոն է, և մարդկային գործոն է, և կարծում եմ, որ դա իրոք կնպաստի մեր երկրների հարաբերությունների զարգացմանը, մանավանդ, որ մենք քննարկում ենք նաև Հայաստանում վրացերենի ուսուցանման ընդլայնման և որակի բարելավման, և նաև Վրաստանում հայերենի ուսուցանման և ուսուցանման որակի բարելավման մասին։ Արձագանք խնդրեմ, պարոն Թորոսյան։ Շատ շնորհակալություն պատասխանի համար, պարոն վարչապետ, մեկ հարց էլ բարձրացնեմ զուտ մտածելու և քննարկման համար։ Դուք գիտեք, որ նախին խորհրդային հարաբերությունները միմյանց
աշխատանքային ստաժները ճանաչում են ըստ ԱՊՀ-ի պայմանավորվածության մինչև 1991 թվականի սահմանը, բայց ԵԱՏՄ շրջանակներում ունենք լրացուցիչ պայմանագրային դաշտ, որը ավելի մինչև 2017 կամ 2021 թվականից հետո անցած ժամանակաշրջաններում դիտարկում է փոխադարձ աշխատանքային ստաժների ճանաչման հարցը։ Քանի որ այդ երկու ձևաչափում էլ Հայաստանն ու Վրաստանը չեն կարողանում համագործակցել, բայց դատելով այսօրվա հարաբերությունների բարձր մակարդակից և շատ այլ խնդիրներից, միգուցե հնարավոր է դիտարկել Վրաստանի հետ, քննարկել այդ հարցը աշխատանքային ստաժների փոխադարձ ճանաչման հետ կապված։ Շնորհակալ եմ։ Քննարկելու մեջ որևէ խոչընդոտ չեմ տեսնում, բայց պետք է հարցի պարամետրերը հասկանալ, դրա արդեն դրա ինչ արդյունքներ և ինչ պատասխանատվություններ են լրացուցիչ առաջանում կառավարությունների համար, անպայման կքննարկենք և կփորձենք հասկանալ, թե ինչ է նշանակում դա գործնականում կառավարությունների պատասխանատվությունների առումով, բյուջեների և այլ իմաստով, և կդիտարկենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։